Բարի օր, 12 փետրվար, լուսնային 25-րդ օր, լուսինը գտնվում է միստիկ աղեղնավոր նշանում, եղեք նպատակային, նպատակասլաց, հակասությունների մեջ չլինեք։ Այսօրվա խորհրդանիշը կրիան է, կենդանի և մեռած ջրով անոթ։ Խորհրդանշում է ժամանակը, իմաստությունը, պասիվությունը, կարգախոսն է շտապիր դանդաղ։ Օրը պասիվ է, կենտրոնացման, երևակայության, ինքնախորացման, զգացողության զարգացման շրջան է։ Լավ է միայնակ անցկացնել մտորումների հետ, ցանկալ է բնության մեջ լինել, լավ է լողավազան գնալ, լոգարան գնալ, հիշեք, ասել եմ, աղով լվացվեք, աղով լվացվեք, աղով լողացեք, որպեսզի բացասական էներգիաները ձեր վրայից դուրս գան։ Լսեք ձեր ներքին ձայնին, որտեղ ինտուիցիան շատ ուժեղ աշխատում է, շատ-շատ դերի մոտ, ինքը շրջան է այդպեսի և դա երկար է տևելու։ Մտածեք ձեր կյանքի և աշխարհի ընկալման մասին, բնությանը լավ տեսեք, մոտեցեք, շուտով գարունը սկսվելու, բնությունն արթնանալու է։ Ցանկացած նշան կարող է մեկնաբանվել։ Գիտակցության հետ աշխատեք, խորհուրդ է տրվում այսօրը լսած ամեն ինչին հետևել։ Լավ է դադարեցնել ներքին երկխոսությունը, հրաժարվել ամեն ինչից, նաև նրանցից, ինչը անավարտ է մնացել, հրաժարվեք։ Նոր գործել էլ մի սկսեք, արդեն ամսի 10-ից սկսվեց խավարումների միջանցքը, սպասեք խավարումը կվեր, այդքան սարսափելի չի խավարումները։ Հիմա ձեզ ճիշտ պահեք, որպեսզի օգոստոսի խավարումները հեշտ անցկացնեք։ Այսօր մազ կտրել չի կարելի, մազեր ներկել չի կարելի, էներգիան բացասական է այսօր անցնում, երկար չի մնա այդ ներկը։ Այսօրվա երազներ, ընդհանրապես հիշեք, երազները ենթագիտակցության արթնացում է, որը անսահման է, սահմանափակ է գիտակցությունը, ու ինչքան մարդը հոգով նենգ է, վատ է, չարն է միշտ մտածում, միշտ բողոքական, նրա երազները միշտ վատն են լինում։ Ու ամբողջ օրը անտրամադիր անցկացնում է, մտքով էլ ստեղծում է, ու դա կատարվում է։ Անմիջապես այսօրվա երազները կապ ունեն մեր ենթագիտակցության հետ, դրանք կոդավորված ակնարկներ են, թե ինչ պետք է փոխենք մենք մեր կյանքում, ինչպես հաղթահարենք ամեն դժվարություն և իրավիճակ։ Ամեն դեպքում մեզ անհրաժեշտ չի լինի գտնենք ինչ-որ մասնագետներ, որպեսզի մեր երազը մեկնաբանի։ Քնում ես քեզ համար, տեսնում ես քեզ համար, ինքդ էլ մեկնաբանի։ Այսօրվա իմ աղոթքը խնդրում եմ Սուրբ Տիրամորը, Սուրբ Տիրամոր, բարոխոս եղի բոլոր այն մայրերին ու այն երեխեքին, որոնք գտնվում են սահմանի վրա, որտեղ խաղաղ է մեր երկիրը։